Her Hayrena Gitner, Mer Hartazır Ritner u şarkının öğrenen unet gşaruna geng. Yev aysor gahantibing Askay Mesrobyan Varjani dnoren Baron David Ogasyaninet. Paylus David, ինչպես ես? Հարելուստ համար շատ լավ դու ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Վստահ եմ, որ այս հերագատրությունը եւ remote learning-ը ծեվով մեր ցանկեն բաժին մը եղավ։ Դժվար էր սկիզբը ընդելանալը, բայց դպրոցները ընթացքի մեջ են արդեն։ Կուզեմ այս մասին քանի մը բան ասես, դպրոցը ինչպես կընթանա, աշակերտներու պատրաստվածությունը, ուսուցիչներուն գամեցողությունը, նվիրումը, այս բոլորին մասին եթե քիչ մը արդահայտվես, խնդրեմ, հրամ է, Դեյվիդ։ Սիրով, միշտ կհիանամ մարդ էակին հարմարվելու և ընդելանալու կարողության վրա, մանավանդ դժվար օրերուն, և պետք է ասել, որ շատ արագ ձևով գրցանք հերագա թյուրությամբ գործի անցնել, ուսուցիչները հերոսապար պարը պիտի գործածեմ, իսկապես հերոսապար նետվեցան, Ճիշտ է։ դիկ չխնայեցին ովևէ ձևով, Փառք Աստուծո, մենք արդեն միջնագարկ և երկրորդական բարձրագույն բաժարանի մեջ ունենք Google Classroom-ի թյուրությունը, բայց շատ ավելի անշուշտ խորունգ և շատ ավելի լայն ձևով սկսանք գործածել, Zoom-ն ալ կգործածենք, ինչպես գիտեք Մեսրոբյանը, թե մանգամսուր նախագրդարան միջնագարկ և երկրորդական վարժարանն է, մանգամսուրները ինչպես գրեթե բոլորը հագ է, ուրեմն նախագրդարանի բարակային Class Dojo-ով, Zoom ժողովներով և ուրիշ այսպես ճարտարարվեստի մոտեցումներով գրցանն է, բայց այդ դարիքին մանավանդ շատ ավելի, այսին պետք չէ այդքան կենտրոնանալ միայն ճարտարարվեստի վրա, Եվ ուսուցիչները պետք է ասել, օրինակ հայերենի ուսուցիչներ կան, որ մեկ-մեկ ընթերցանություն գնեն աշակերտներուն հետ։ Շատ լավ է։ Ես իսկապես, իսկապես։ Անհատական շփումը կոնե ծևով մը գսկացվի։ Այո։ Տարին եդևեն, բայց գլա։ Այո։ Մենք ալ հիմա այս առավոտ ուսուցչական ընդհանուր ժողով էինք, և Այո։ զիրարվայելեցինք։ Ինչ լավ։ Պետք է ասել, որ իսկապես ձնողներն ալ այնքան ընդհանրապես գքնահատեն և իսկապես գսեն, որ հիմա գհասկնանք ուսուցչիթերը Ինչ լավ։ մեր կյանքի մեջ իրենց օրնությունները կվերգեն, Ինչ լավ, ինչ լավ։ աշակերտները նորեն, այսինքն այդ տարիքին հարմարվելու կարողությունը ընդելացան, պետք է ասել, որ մեր school board-ը իսկապես նետվեցավ գործի և ճիկ չխնայեց, մեր եկեղեցին, մեր ասկայն գարուցները, մեր թրոգոմիդեն, միշտ իրար հետ շպումի մեջ ենք, Մեսրոբյան support group, շրջանավարդներ, շրջանավարդից միություն, կովքով և այլազան ձևերով, օրինակ շրջանավարդներ ունինք, որոնք բժիշկ են, և այսինքն, երբ որ նորը սկսավ, ամեն օրվա թյուրությամբ գղրգեին ինձի որոշ դեղեկություններ, ասոր մասին զգուշանալու, ադոր մասին զգուշանալու, հետո նույնիսկ ուրիշ ձևով, պարոյական և նյութական իրենց առաջարկները և այլն, ուրեմն իսկապես ամեն ինչս եմ, նույնիսկ աղետի ժամանակ, և թերևս մանավանդ աղետի ժամանակ, ինչպես կովքովի գուկանք և այսին սխալ չասկնակ, չեմ նսեմացներ, չեմ մեղմացներ գացությունը, համաշխարային համաջարակ է, ուրականը չէ, հայց պետք է ասել, որ ադոր մեջ նաև գծաղգին կեղեցկության նշաններ ամեն դեղ։ Այո, շատ ճիշտ է, մարդկային, այդ
Մոդեցումի գամ այդ ազնիվ վերապերմունքի այդ ձաղգիլը, ինչպես որ կործածեցիր այդ պարը, նշմարելի է ամբողջ Այո։ մարդկության մեջ, ամբողջ աշխարի մեջ։ Այո, եւ խնամակալ մարմինը թուկալ ներառյալ շատ մեծ թեր ունեցած եք, որպեսի նեցուկ կանգնիք եւ շատ դժվար որոշումներ առնելու Այո։ թիրքին մեջ տրվեցաք եւ իսկապես կքնադեմ։ Շնորհակալություն Դեվի։ Փոխադարձ Փարխնամագալ Մարմնի անունով ալգեսեմ, որ ծեր աշխատանքը, ուսուցիչներուն նվիրվածությունը, դնորենի վերահսկողությունը եւ թերևս 24 ժամ ու ավելի աշխատանք այս օրերուն, թեև ֆիզիկապես դպրոցի մեջ չեք, բայց ամեն րոպե գաբի մեջ չեք, հաղորդակցության մեջ եք։ Այսինքն խաղուտը ամբողջ դպրոցը եւ աշակերտությունը, որ ամենակարևորն է մեզի համար, աշակերտությունը ափերուն մեջ առած այս դժվար բահեմ դուրս պիտի բերե գալձես։ Այո։ Առաջ Աստված։ Եվ աշակերտներն այնքան կարոցեր են, նույնիսկ բարձրագույն վարժարանի ձնողները գսեն, որ գուլան ուղագի, որ զիրար կարոտեր են թբրոցին ուսուցիչներուն մեզի եւ մանավանդ 12-րդ կարգը ավարտականները, որոնք շատ բաներ պետք է ունենային, արիտներ։ Լուսանք։ Բիդիանենք։ Այո, այո, վստահ, վստահ։ Փոլերինալ բիդիանենք։ Քանի հիշեցիր Դեյվիդ 12-րդը, արիտն է, լավագույն արիտն է գարձեմ հիմա, որ նաև մեր քաղաքին ծանոթացնես, թե 12-րդի աշակերտները ինչպես համարսաններ ընդունվեցան, վստահ եմ, որ արդյունքները արդեն մեջտեղն են, ելած են արդյունքները։ Այդ աշակերտներն հաջողություններու մասին ալ խոսին քիչմը, որպես այսպես հույսի, հույսի նշույլ։ Այո, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ հպարտեմ իրենցմա, որով համասարանները, այսին աշխարը նույն վիճակի մեջ է, խարն, բայց որոշ ընթացներ առաջ կերթան, որոշ փոփոխություններով, բայց ընդհանրապես պատասխաններ ստացել են, ուրեմն պետական համալսարաններ են, Կալիֆոռնիա համալսարաններ են, եւ private համալսարաններ են, պատասխաններ ստացած են, եւ իսկապես ընդհանրապես մտերեն ուր որ ուզած են մտնել, various campuses of the California State University, University of California, հետո USC, Chapman University, եւ ուրիշներ, շատ ուրիշներ, բայց ամենեն ինչ ասեմ, խրախուսե, որ իսկապես մեծ գրթանպաստներու արժանացան, scholarship, Thurgood Marshall scholarship, President's scholarship, եւ ընդունվերեն, President Nixon-ը ավարտած է Whittier College, որ 15 վարյան է մեր թբրոցեն, եւ անալ բավական աշակերտներ ընդունվեցան, եւ ասի շատ Թյուրին բան մը չէ, մանավանդ անգլիացի շրջանավարտներ են մեկումը հետ կխոսեի, երբ որ Սիվոր Մեսրոբյան են այս քանդիվով John Greenleaf Whittier Scholar ընդունվերը, որ գնշանագ է մեծ գրթանը բաստով և շատ պարցր դիտղոսով, զարմացավ։ Աբրին, աբրին մեր աշխարը։ Ուրեմն ադի գշարունակվի, և ջուղերը, այլազանությունը ջուղերը, օրինակ film studies, մինչև բժշկություն ուզող աշակերտներ, և շատ լավ դևեր ընդունվեր են, հիմա անչուշտ ցանկ առջևս չունիմ, բայց իսկապես ուրախ եմ։ Շատ աբրին, շատ աբրին, եւ դպրոցինա լուծեր ալվարձ կգադար, որ հասցուցիկ 12 տարի ծաղկեցուցիկ, եւ այդ աշակերտները հիմա պատրաստ են արդեն համալսարաններ, այդպես լավ համալսարաններ ընդունված են, բաց կենիք կգադար։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, հուսանք որ շուտով պայմանները կվերաթերնան իրենց բնականոն ընթացքին, և գրգին շնորհակալությունը խնամագալ մարմնի անունով դպրոցին, ուսուցիչներուն, անցանք ցեզի, բորդի անդամներուն և բոլոր քաղաքին։ Շնորհակալ եմ։ Գուզեի ասել, գիտեք, ամեն ինչ այսպես համեմատական ձևով գտիդենք, և ինչպես օր մը գբատմեի, մենք շատ ազնիվ սուրյահայ ընտանիք մունինք հիմա, որոնք հազիվ ազատած են սուրյագացութենեն, և ամեն ինչ գրեթե գործընծուցած, բացի իրարմե, որ ամեն են կարևոր անշուշտ բաժինն է, և երբ որ համեմատական ձևով գտի դես, ուրեմն
Mayra ընտանիքի Փոլորնալ ասկային կորձի մեջ նվիրված շնորհալի զավակներ նոր զավակալ ունեցան Մայրա ուսուցչուհի հայրը ինչպես էսի մեծ հայրը ասկային կորձի մեջ մխրջված հորը հետ կխոսե եւ ինքը գսեր որ ես որ սուրյային եկած եմ այդ պայմաններու տակ ինձ գսեր որ նայե դուն ունինք ընտանիք ունինք Ինք ուդելիկ ունինք էլեկտրագանություն ունինք բարձրաբես դուն բիդինստին եւ սավոր ասի արիտներ գստեղծե իրար հետ լալու իշխանալու եւ իսկաբես նույնիսկ այս բահերուն մեր աշակերտներուն ընտանիքներուն ավգսեմ իսկաբես որ կանալ քեշը գդեսնես որ մարդ էագին ազնվությունը ոչ միայն ազնվությունը բայց կովկովի քալու կարողությունը ընտանիքներ իրար հետ ժամանակ կանցնին, զավակներուն հետ։ Այո։ Ձևով մը նորեն հաշվահարդար մը գնեն, թե կյանքին մեջ ինչն է կարևոր, ինչն է անկարևոր, և առիթ է մեզի համար գրկինպես, ինչպես էսի հաշվահարդար ընելու և հնդրելու և դեսնելու ազնիվն ու քերեցիկը, նույնիսկ այս պայմաններու մեջ, ասի, պիտի անցնի։ Այո։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Իսկապես շատ լավ էր, շատ հուսադրիչ էր, գրգին Վածկենիտ կադար։ Շնորհակալ եմ։ Եվ հաջողություն գմախտենք ձեր բոլորին։ Նմանապես։ Ցե։